Parior sireli herostati doh, parior sireli corzangener, ce se deșarigă. E vasul patra stiling seafood of josh, I think în dovain materkov josh, vore octobusove, I think în utfot nukov josh, vore spaghetti avesa vorcean. Pai tocta corzilien octobus ai san cam, e fșat hamera asta svelu, vore vede aneluien carmiș sosov, tomato sosov, cam loligi sosov, e vskispum, tapakelien sohtor, ce te lorig salsane patrastum, hedo avelat nelien spaghetti, hedo verciumel avelat nelien. Ենք օկտոբուսը կամ 8 ոտնուկը։ Իսկ 8 ոտնուկը ինչ ավիճակը, ես արդեն, որովհետև 8 ոտնուկը մի քիչ ժամանակ է տևում, ես դրել եմ իրեն խաշելու, ավելացրել եմ ջուր եւ ավելացրել եմ 4 հատ թափնդերև եւ մի հատ ցողիկ դարչինի։ Ավելացրել եմ, որ ինքը ելա, արդեն ինքը մի 10 րոպեից պատրաստ կլինի, որովհետև ես մի գես ժամ է դրել եմ, ինքը 45 րոպե պետք ունի, որ ինքը եպի։ Ես թնում եմ, որպեսզի հոդը ավելի լավ լինի, համը ավելի լավ լինի, դուք էլ որ պետք է երացնեք, տենց կանեք։ Հիմա ստեղ էլ մենք պաստայի ջուրը ունենք։ Ահա, կարող ենք մենք մեր պաստան ավելացնել, իսկ ինչ պաստա ենք օգտագործելու, օգտագործել ենք Del Verde-ի պաստան, ինչպես միշտ, որը Prime Store-ից ենք վերցնում, դուք էլ կարող եք վերցնել, բայց օգտագործելու եմ ամբողջական ցորենի հացահատիկով, որպեսզի ավելի դայետիկ լինի եւ ավելի առողջարար լինի։ Ուրեմն կարող ենք բացել սպագետին։ Ոպս, եւ ավելացնել։ Մի հատ խառնում եմ, ավելացնում եմ գրագը, բարձրացնում եմ։ Եվ մի թեթև աղ։ Մի կաթի լերձետ։ Okay. Մի հատ խառնենք պաստան, որ մենք անցնենք մեր սոսին։ Միջացնում եմ։ Կարող ենք փակել և շարունակել։ Մի հատ էլ նայում ենք մեր baby օկտոբուսներին։ Նայեք, ինչ լավ են։ Այսա դարչինը, այսա թափնդերևը։ Մի թեթև արդեն կհանենք։ Կարող ենք 8 ոտնուկը տանել են կողմ և տապակը բերել, որպեսզի մենք սալսանը սկսենք։ Կարող ենք շատ արագ սխտորները ճզմել։ Լավ ճզմում ենք, կարող եք նույնիսկ ճզմիչով ճզմել, բայց կարող եք շատ մանր կտրատել, կարևորը լավ փույրը պետք է դա սխտորը։ Ստապ դրիցետ։ Ուրեմն, ընդհանրապես ասեցի մոտավոր մեր փաղացիչները ինչ են, դե ես ասեցինք 4-ից 5-ը ծխտոր, 3-ից 4 ճաշիկը տալ ստաբդղից հետո պետք է տապակենք, ստեղ ունենք մի թեթև ազատ կեղ կամ մաղադանոս, որը մանրացնելու ենք և վերջում օգտագործելու ենք, ստեղ էլ լայմ ունենք, որը նորեն վերջավորության սկվիզ ենք անելու, ստեղ գես պաճակ ունենք ռոզե, կարող եք ռոզե օգտագործել, ռոզեքինի կամ կարող եք սպիտակ քինի օգտագործել, աղբղբեր։ Եվ հիմա ինչ տոմայտո սոս ենք օգտագործելու, դե ինչպես միշտ մյութի իտալական ամենալավ բրանդներից լոլիգի սոսն ենք օգտագործելու, որը ստեղ է։ Ես փոլփան եմ օգտագործելու այսօր, կարող ենք փացել և պատրաստել իրեն, որպեսզի ավելացնենք մեր սոսին։ Մի հատ նայում ենք օկտոբուսին այս ժամանակաշրջանին։ Ոնց որ արդեն եղել է, մի 2 րոպե էլ թող մնա, կհանենք։ Այսպիսի ճաշեր մեկ-մեկ մարդոց կամ ընկերներից շատ մարդիկ կան, որ վախենում են օրինակ ծովային մտերկներով ճաշեր պատրաստել, մտածում են, որ complicated է կամ շատ ինչ-որ դժվար է, բայց ինքը դենց չէ։ Օրինակ այս գործողությունը կարող է հիմա 3 բաժնից
gazmovat, pați încă aranțin arațin și atește. Spaghete mitonumen Iranov iepuma, arten al dante pe calini și acepen. În de octobus arten mer de la chire ce scăsat trele în porta iepi, vorbesc în meng jomonac și ahing. Iar peste rele arten sarsanec, pătraste lute, sectore terețing, țita vdrețete terețing, ima garan ca velațneng lolică. Եվ միշտ հիշեք, որ սող սուխտոր շատ են սիրում ձովամթերքը, այսինքն ինչ տեսակի ձովային կենդանի լինի, սող սուխտոր անպայման թերեք, որովհետև իրենք ուրիշ համ են տալիս, իրենք ուրիշ համ են գտրում, տենց։ Այլացրեցինք մեր մութի լոլիկը, խառնում եմ, ավելացնում ենք քինին։ Եթե քինի չեք ուզում ավելացնել, կարող եք չուր ավելացնել իրադեղ կամ կարող եք, ինչպես որ ասեցի, սպիտակ քինի։ Ինչ լավ է, սխտորից, տաբտղից էթի եւ այդ քինի իրար հետի այդ փորմունքը խենթանալի կա։ Ավելացնում եմ աղ եպով բեղ, մոտավոր գեստեի գտալ, կոնե աղ պետք է տնենք եւ բղբեղ։ Խառնում եմ։ Հիմա ինչ ենք անում, մեր ութ ոտնուկները պատրաստ են, կարող ենք հանել, ես մարում եմ, արդեն ունենք պատրաստ եպաց, հիմա կարող ենք մեր սալսային ավելացնել, ավելացնում եմ, խառնում եմ, սկսում է եպիլ, արդեն մենք պաստային կարող ենք նարել, դե ինձ սիրելիներս, մեր պաստան պատրաստ է, երկու րոպե թողում ենք եպի, կարող ենք մենք ազատ քեղը մարացնել, ես պատրաստ է, լայմա, ճանուշ է ոտը, ես պատրաստ է, մենք արդեն կարող ենք մեր սպագետին ավել ծնել, մատուցման, և այսպիսով զարդարում ենք մեր ուզած ձևով, կարող եք նույնիսկ առանցին անել, տեսակ ինչ կան հեշտա, իսկ ովքեր որ արդեն գսիրեն, անպայման թող պատրաստեն շատ հեշտ սոս է, լոլիկի սոսով, տապակած օկտոբուսը շատ եմ սիրում, բայց ես էլ տարբերակ, որ մենք այսպիսի բաներ պատրաստենք, մի թեթև սկուիզանենք լայմի և ազատ կեղ, դե ինձ սիրելիներս, կարող ենք ես լայմն էլ տնել, որպեսի անուշիկ գույնդա, բոնապետիտ, այսօր էլ պատրաստեցինք ութ ոտնուկով ջաշ կամ ութ ոտնուկով սպագետի, որի սոսը թոմեյտո սոս է կամ լոլիկի սոս է, շատ հեշտ է պատրաստվում, ասկիս եմ միան պատրաստում եք ութ ոտնուկը, եփում եք թափն դերևով և դարչինով, որպեսի իր հոտը կտրեք և իքը ավելի լավ համ ունենա, հետո ավելացնում եք սոսի վրա, դապակում եք և ավելացնում եք, մի օր էլ կարանք ուրիշ ջաշ պատրաստենք, եթե սիրում եք, անպայման ինձ ասեք, ձեզ բարեխոժակը մաղթում, անպայման կպատրաստեք, չվախենակ, սպասում եմ ձեր արձագանքներին, stay tuned!